դրսում տժալու եւ ներսում բոլորի վրա գժալու մանդատը։ Համացանցում կադրեր հայտնվեցին, թե ինչպես են Ալեն Սիմոնյանն ու Նիկոլ Փաշինյանի աներձակը տժում հունական ինչ-որ հանգստավայրում, ու դա հանրային լայն քննարկումների հիմնականում 18+ կատեգորիայի ալիք բարձրացրեց։ Տեսակետները դրամագծորեն հակադիր էին։ Բալավա, որ նախկիները Բադեն-Բադեններում էին տժում, մից մինչև պատերազմից հետո ռեստորաններում հրավառություն կազմակերպողների ու գիշերները ավտոմեքենաների երաշտությունը մինչև վերջ քոքացների գլուխները ջարդեին, այսօր սրանք այսքան լկտի չէին պահի։ Իրականում այսօրվա բարձրաշեն պաշտոնյաների ու ռեստորաններում հրավառություններ պատվիրողների ու գիշերները Երևանի փողոցներում դրիֆտինգ անողների միջև առանձնապես տարբերություն չկա։ Մարդու նույն տեսակն է, պարզապես հնարավորություններն են տարբեր։ Մեկի հնարավորությունները ներում են Հունաստանում է տժում, մյուսներինը չեն ներում, նույնը Երևանում է անում։ Ու խնդիրը այն չէ, որ Ալենը տժում, խնդիրը այն է, որ Խորհրդարանական Հանրապետության ազգային ժողովի նախագահը, այսինքն պետության երկրորդ դեմքը, կարճաթև շապիկով ու առաջին անգամ Red Bull խմած դեռահասի էքստազով ինքնամուրաց ցած կոտում է Եվրոպայի կենտրոնում։ Եթե ներկաներն իմանային, որ նա ինչ-որ երկրի խորհրդարանի նախագահն է, հաստատ տեղում կոյաղանային։ Իսկ եթե իմանային նաև, որ ներկայացնում է մի երկիր, որը պատերազմում ավելի քան 4000 զինվոր է կորցրել ու շատերի աճյունները դեռ թաղված չեն, երևի մի հատ էլ չափալախտային ու սուսուփուս հեռանային։ Բայց Հայաստանի իշխանությունների համար դա նորմ է, իրենց պատկերացմամբ իրենք դրա մանդատը ստացել են։ Պետք լինի մի հատ էլ աղվանքը կալանավորեն, միջատեպը կմոռացվի, կգնա, հետո մի ուրիշ Ալեն, մի ուրիշ տեղում կղժա ու այդ աղմուկի տակ աղվանին գրավի դիմաց ազատ կարձակեն, դա այդպես էլ կմոռացվի։ Այս ամենը ցույց է տալիս անլրջության այն մակարդակը, որով ղեկավարվում է այսօրվա Հայաստանը։ Այս մարդիկ պարզապես չեն հասկանում, թե պատասխանատվության ինչ ահռելի բեռ է ընկել իրենց ուսերին, պատահաբար իշխանության հասնելու արդյունքում։ Արցախի փաստացի կորստից հետո սրանք իրենց պահում են այնպես, ինչպես Հիվանդի ազգականները նրա մահվանից հետո, որ հոգեացի սեղանի շուրջ մի քանի բաժակից հետո կանգնում ասում են. «Հա լավ, ինչ եք ձևեր թափում, Հիվանդեր պիտի մեռներ, բալավ եղավ, որ մեզ այդքան ծախսի տակ երկցում, հանգիստ կերեք, խմեք, քեֆ արեք»։ Ու ցավալին այն է, որ շատերին սրանց այս անկեղծությունը դուր է գալիս, իսկ բոլոր այն խոսակցությունները, որ Հիվանդին կարելի էր բուժել, սրանք ավելորդ ու վնասակար են համարում։ «Տո լավ է, հազիվ ենք պրծել»։ Նիկոլ Փաշինյանն ի դեպ շատ լավ հնարություն ունի ցույց տալու, որ դա այդպես չէ։ Դրա համար պետք է ընդամենը Ալեն Սիմոնյանին հերացնի ազգային ժողովի նախագահի պաշտոնից, բայց նա կարծես թե ավելի կարևոր գործով է զբաղված։ Մտածում է, թե ինչպես անկախության օրվա արգև գունագեղ միջոցառում կազմակերպի հանրապետության հրապարակում, ինչպես շրջանայից մարտերի ու միջոցառումը ներկայացնի որպես իր նկատմամբ հանրային վստահության ապացույց։ Կկարողանա թե ոչ, այլ հարց է, նա արդեն արտասանել է ճակատագրական նախադասությունը, Հայաստանը պատրաստ է կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ, որպես կանոն նման նախադասություններից հետո Հայաստանում երկար չեն մնում իշխանության։